Նացված են եւ պաշարները կան, կհետևեմ հասկանամ ինչն է խնդիրը եղել կոնկրետ այս դեպքում։ Շնորհակալ եմ։ Ագնեսա Խամոյան։ Շնորհակալ եմ, շարունակելով պարգևավճարների թեման, պարոն Փաշինյան, փաստորեն 3 միլիարդ դրամի պարգևավճար բաժանելով անարատ պաշտոնյաներ եք փորձում կերտել։ Ի դեպ, այսօր ֆինանսների նախարարն էլ առավոտյան հայտարարել էր, որ դա շատ խիզախ քայլ է եւ մեր սիրելի հայրենակիցները չպետք է զայրանան դրանից։ Գիտեք, վերջին օրերին լսելով այս արդարացումները, մեկնաբանումները պարգևավճարների հետ կապված, ես մտածում եմ, թե հայ ազգը ոնց պետքա շնորհակալ լինի ձեզ, ոնց պետքա սրա տակից դուրս գա։ Ես առաջարկում եմ մարդ մի արիության մեդալ բաժանեք եւ մի 9 միլիոն դրամ էլ որպես խիզախության համար դրամական պարգևատրում։ Սա այսքան տխուր չէր լինի իհարկե, եթե նույն օրերին դուք չհայտարարեիք, պարոն Փաշինյան, որ մեր տատիկներին եւ պապիկներին, թոշակառուներին 10,000 դրամ չեք տալիս, որովհետեւ իրանք չգիտեն այդ 10,000 դրամը ոնց ծախսեն։ Հիմա քանի որ մեր կառավարությունը այստեղ է, ամբողջ կաբինետը այստեղ է, մարդա մի 7-8 միլիոն պարգևավճար են ստացել, ես առաջարկում եմ փոքր բրիֆ անենք եւ մեր տատիկներին, պապիկներին, ովքեր կքած են վարկերի տակ, պարտքերի տակ, կոմունալների տակ, թանկացումների տակ, բացատրենք, թե ինչպես կարելի է ծախսել 10,000 դրամը։ Ինչպես կարձագանքեք իմ այս առաջարկությանը եւ նաեւ հարց, ինչպիսի ճիգեր պահանջվեցին ձեզանից այդ խիզախ քայլին գնալու եւ տարեվերջին 3 միլիարդ դրամի պարգևավճար բաժանելու համար։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Շնորհակալ եմ։ Նախ ուզում եմ ասել, որ մեծ ճիգեր չպահանջվեցին, որովհետև այդ 3 միլիարդը վստահաբար գոյացել է այդ թվում նախկինում ձեր եւ ձեր շրջապատի մարդկանց հարկերից խուսափելու մեխանիզմը գործարկելուց։ Դրա համար է, որ ձեզ տենց մռմռացրել է դա։ Երկրորդը, հեշտությամբ, որովհետև ես գիտեմ, որ այդ թվում Հայաստանում կա ավանդույթ, ենթադրում եմ, այսօր ձեր խմբակցությունում էլ կա այդ ավանդույթը, որ ծրարով փողեր եք ստանում ձեր ղեկավարի կողմից, համենայն դեպս նախորդող շրջան, եւ իմիջիայլոց, ես ինչքան գիտեմ, քրեական գործեր կան, որ այդ թվում հանրապետության ղեկավարած անձի ընտանիքի անդամը, ասենք, այդ ճամպրուկով փողը մտնում էր կառավարություն կամ նախագահի աշխատակազմ, ու բաներով, ասենք, օրինակ, պատկերացնում եք, ինչ Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյան մի հատ դուրս պրծուկից ծրարով փող է ստանում, մի հատ էլ բան պետք է անի, երևի ձեռն էլ պետք է փաչեր։ Ես պատասխանատու ասում եմ, 2018 թվականից էս կողմ, իմ վարչապետ ընտրվելու օրից էս կողմ, Հայաստանի Հանրապետության կառավարությունում այդպիսի բան չի եղել եւ չի էլ լինելու։ Եվ ես կարծում եմ, որ այո, այսօրվա կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը իր արձանագրած տնտեսական եւ բյուջետային արդյունքներով պետականությունը ամրացնելու իր ռազմավարությունը պետք է շարունակի։ Եւ այո, մեր պաշտոնյան չպետք է ենթակա լինի որևէ կողմնակի, բա սովորել եք, հա, որ օլիգարխները բանը դռները քացով տալով մտնեն պաշտոնյաների դուռ, ոտերները կջարդենք։ Հələ թող մեկը պատշաճ հարգանքով չմոտենալ յուրաքանչյուր պետական օրգանի եւ պետական ինստիտուտի։ Ոտերները կջարդենք։ Երկրորդը թոշակառու տատիկների եւ պապիկների մասին։ 2018 թվականից մինչեւ օրս թոշակները բարձրացել են մի քանի անգամ տարբեր որոշումներով, նվազագույն կենսաթոշակը կրկնապատկվել է։ Այստեղ բարդությունը ես ուզում եմ մենք պարզ հասկանանք ինչի մեջ է, որովհետև թոշակառուն 470 հազար, 500 հազար մոտ է եւ նպաստառու։ Ինչ։ 6 նպաստառու եւ թոշակ, ես 2018-ի թիվն եմ ասում։ 660 հազար մարդու մասին է խոսքը։ Եվ մենք թոշակառու տատիկներին ոչ թե 10 հազար, 100,000, 200,000, 500,000, 1 միլիոն դրամով ենք բարձրացրել, տիկին Ավանեսյան, առողջապահության, առողջության ապահովագրության մասով։ Մենք այսօր 60, 65 տարեկան եւ բարձր տարիք ունեցող թոշակառուներին միլիարդների, միլիարդներ, տասնյակ միլիարդներ ենք ուղղել պետական բյուջեից, որ เปզի մեր սիրելի տատիկների եւ պապիկների հոգսերը հոգան։ Ընդ որում ծառայություններ, որ նրանք նախկինում անվճար երբեք չեն ունեցել, երբեք Հայաստանի պատմության մեջ։ Մենք երբ որ հետազոտել ենք այդ թվում մեր սիրելի տատիկների եւ պապիկների կարիքները, տեսել ենք, որ իրանց առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ կարիքը առողջապահությունն է, եւ մենք տասնյակ միլիարդներ ենք ուղղել դեպի առողջության ապահովագրություն։ Մենք անկանխիկ առևտրից հետ վճարի համակարգով էլի միլիարդներ ենք ուղղել դեպի թոշակառու մեր տատիկները եւ պապիկները։ Թիվը հիմա ծրագրի սկզբից մինչեւ հիմա, այսինքն 32, այս տարի էլ ինչքանով ենք ավելացնել։ Այսինքն տասնյակ 100 միլիարդ, տասնյակ միլիարդների մասին է խոսքը, եւ երկրորդը, այո, պետական պաշտոնյան, որովհետեւ ինչ ա լինում, այստեղ դուք էլ հարց եք տալիս, այստեղ էս խնդիրը կա, ոնց եք լուծելու, այստեղ են խնդիրը, են խնդիրը։ Պետական պաշտոնյան պետք է լինի գերկենտրոնացած իր աշխատանքի վրա եւ զերծ որևէ կողմնակի ազդեցությունից, զերծ որևէ կողմնակի ազդեցությունից։ Այդ թվում գիտեք ինչ, հիմա կարող է լավ չլինի ինչ էլ է, այդ թվում պետք է որոշակի նաև հարազատների, բարեկամների, տարբեր խնդիրների առաջ խեղճանալու տրամաբանություն։ Պետք է կենտրոնացած լինի իր աշխատանքի վրա։ Այո, թալանածը ձեզանից հավաքել ենք եւ բաշխել ենք թալանածի 0.00, թալանածից հավաքածի 0.000.1%-ը հավաքել ենք եւ բաշխել ենք, ուժեղացրել ենք, ներդրել ենք մեր պետական ապարատի վրա, որովհետեւ մենք մեր սեփական միշիկը չունենք ու չենք ուզում ունենանք, որ մտնի պաշտոնյաներին բան անի, ծրարով փող կտա եւ այլն, եւ չենք էլ ունենալու։ Եւ այո, ճիշտ ենք արել, սրա արդյունքի շահառուն Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, նախ առաջարկում եմ ավելի հանգիստ ոճով եւ տոնայնությամբ պատասխանել հարցերին։ Այս ընթացքում ես կարդում էի, որ մի ճապոնացի պարգևավճարը իր կրճատել են, ղեկավարին սպանել է։ Մտածում եմ, կարող է ձեր նախարարները սամուրայներ են, դուք էլ քանի որ հայտնի կյանքեր փրկող եք, գնացել եք այդ խիզախ քայլին, սա իհարկե հումոր է, հիմա իրականություն է։ Եւ մռմռալու մասով։ Ես հասկանում եմ, որ այս հարցը ձեզ շատ մռմռացնում է, որովհետեւ այս հարցը հուզում է Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիներին, եւ դուք շատ լավ գիտեք դրա մասին։ Դուք որ շատ լավ գիտեք դրա մասին։ Իրականությունը, պարոն Փաշինյան, նա է, որ դուք դավաճանել եք ժողովրդին, որովհետև 2018 թվականին դուք ժողովրդին խոստացել եք բարեկեցություն, բայց միայն ձեր իշխանավորների բարեկեցությունն եք ավելացրել։ Ֆիզիկայի մեջ գոյություն ունի լույսի արագություն, չէ՞, ամենաարագ արագությունն է։ Դուք նոր չափման միավոր եք ստեղծել։ Ձեր իշխանության հարստացման արագություն, լույսի արագությանը հավասարազոր։ Ես հասկանում եմ, լռեք, երբ որ խոսում ենք, լռեք, երբ որ խոսում ենք, լռեք։ Ավարտվել է ժամանակը։ Ես հասկանում եմ, որ այս հարցերը ձեզ շատ անհանգստացնում են, եւ լավ եք անում, որ անհանգստանում եք։ Թալանածի մասով, թալանածը հավաքում եք, ժողովրդին բաժանեք, ձեր մեջ մի բաժանեք։ Լռություն դահլիճում։ Տիկին Խամոյան, կարծում եմ լավ առիթ է, որ ձեր խմբակցությունը ասի, թե ամիսը ծրարով ինչքան փող է ստանում Ռոբերտ Քոչարյանից եւ որտեղից նրան այդ փողը։ Երկրորդը, մենք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանգիստ, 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 հանգիստ։ Հեն կոնկրետ մարդիկ կան, որ փաստագրված կոնկրետ միշիկից փող են ստացել ժամանակին, հիմա էլ նստած են այս դահլիճում։ Ծրարով։ Քրեական գործով տեսակ ում անունը պետք է տրվեր, հեսա հերթով կասեն, անուն դե անուններ տվեք, դե անուններ տվեք։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից այս կողմ ստեղծվել է մոտավորապես 230 հազար աշխատատեղ։ Ну, կոնկրետ թվերը մի քիչ պլյուս մինուս կարող է լինի։ Երրորդը, բարեկեցության մասին եք խոսում, եկեք գնանք նայենք 2018 թվականի նախորդող 7 տարում Հայաստանից քանի մարդ է գնացել եվրոպական պետություն տուրիստի կարգավիճակով, կամ ընդհանրապես Հայաստանից արտագնա քանի մարդ է գնացել, քանի մարդ է ավիատոմս գնել, եւ հիմա նայենք 2018 թվականից հետո։ Բա բարեկեցություն է, բա ի՞նչ է։ Բա ով ասում, բա երկրի ՀՆԱ-ն 18 թվից էս կողմ 52%-ով աճել է։ Չի կարող այդ բարեկեցություն չլինի։ Ինչ վերաբերում է մեր հարստություն, ցույց տվեք մեր հարստությունը։ Որտե՞ղ է մեր, ով է, բացառում եմ ես դա։ Բացառում եմ ես դա։ Չի կարող այդպիսի բան լինել, դա մերկապարանոց հայտարարություններ են։ Էլ չեմ անում, եթե հարուստ 2018 թվին, երբ որ աղմուկ էր եղել մարզպետների աշխատավարձի հետ կապված, ես այդ ժամանակ այցի էի, չեմ էլ հիշում որտեղ էի այցի, գրեցի, ասի փոխանակ մարդիկ ուրախանան, որ մարզպետները այդ 300,000 դրամի կարիքը ունեն, բա եթե հարստացել ենք, ինչի ենք, կներեք, ուրիշ բան պետք է ասեի, վրեքներս բան անում, վրեքներս խոսակցություն բերում, եթե հարստացել ենք, ինչի ենք անում։ Հեն այդ հարստությունն է չամադանի տակից կհանենք, կծախսենք, կհանենք, բա եթե հարստացել ենք, դրա կարիքը կա, ասենք դուք չեք հասկանում ձեր հարցի բանը, անտրամաբանական լինելը։ Եւ ամենակարևորը, ամենակարևորը, այստեղ մենք չենք խնդիրը, այստեղ պետության եւ պետական ինստիտուտների կայացումն է խնդիրը։ Մենք բարձրացրել ենք ուսուցչի աշխատավարձը։ Այսօր Հայաստանում մի ամիս առաջ ասում էի մի հոգի կամ երկու հոգի, այն օր իմացա 13 հոգի ուսուցիչ 700,000 դրամ եւ ավելի բարձր աշխատավարձ ստացող կա։ Մենք զինվորականի աշխատավարձն ենք բարձրացրել ուսուցչինը, բժշկինը, դատավորինը, դատախազինը, քննիչինը, թոշակներն ենք բարձրացրել, սոցվճարներն ենք բարձրացրել, բարեկեցության մակարդակն ենք, մենք բենզինի գներն ենք իջացրել, բայց փող չի։ Այդ փող չի։ Եվ այո, Հայաստանում բարեկեցության մակարդակը աճել է։ Ոմանցը կարող է նվազել է։ Այդ թեմաները ես ուզում եմ հասկանամ։ Գոնե մի խոսացեք, էլի։ Ջուլիետա Ազարյան։ Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս ուղղում եմ ԿԳՄՍ նախարարին։ Տիկին